մանվել Աշոտի Դավթյան։ Ծնվել է 2000 թվականին Արմավիր քաղաքում, զինվորականի ընտանիքում։ Ստեղծագործել է, եղել է Արմավիրի Վասկասերների ակումբի նախագահ, արժանացել մրցանակների։ 2019 թվականին ծառայության է անցել Արալեռի զորամասում, եղել է հրետանային մարտկոցի կապավոր։ Անձնազոհ պայքար է մղել Ոսոխի դեմ և զոհվել հոկտեմբերի 13-ին Դրախտիկ գյուղում։ Հետմահու պարգևատրվել է արիության մեդալով։